Ուշադրության կենտրոնում են հայտնվել աշխարհում տեղ ունեցող բացասական իրադարձությունների պատճառով ընտանիքների համար ստեղծված դժվարությունները։ Այս մասին խոսել է ընտանիքի, կանանց և երեխաների հարցերով պետական կոմիտեի նախագահ Բահար Մուրադովան Բաքվում կայացած «Ուժեղ ընտանիքներ, ուժեղ համայնքներ. Ընտանիքներին աջակցող քաղաքականություն» թուրքական պետությունների կազմակերպության երկրներում միջոցառման ժամանակ, որը տեղի ունեցել թուրքական պետությունների կազմակերպության ընտանեկան հարցերով և սոցիալական քաղաքականության համար պատասխանատու նախարարների և հաստատությունների ղեկավարների երկրորդ նիստի շրջանակներում։ Նրա խոսքով, ընտանեկան արժեքների պաշտպանությունը միայն մշակութային հարց չէ։ Որպես Ադրբեջան մենք լուրջ ենք վերաբերում այս իրողություններին։ Որպես պետական կոմիտե մենք մոբիլիզացրել ենք մեր կարողությունները երկրում այս ոլորտում և ներգրավված ենք լայնածավալ աշխատանքներում։ Նա ընդգծել է, որ այս աշխատանքում ներգրավված են նաև համապատասխան հաստատությունները։ Մենք կարևոր ենք համարում ընտանեկան արժեքների պաշտպանության համատեղ միջոցառումների իրականացումը թուրքական պետությունների կազմակերպության շրջանակներում, ինչպես նաև երիտասարդ ընտանիքների և ծնողների համար համատեղ կրթական նախագծերի իրականացումը։ Այս ոլորտում իրավիճակից ելք գտնելու համար անհրաժեշտ է լուրջ տվյալների բազա։